Ինչպես հայտնի է, դերասանուհի Հասմիկ Խոջյանը սպասում է իր առաջնեկին։ Վերջինս Instagram-ի էջում միշտ ներկայացնում էր իր առօրյան։ Սակայն հղիության մասին տևական ժամանակ լռում էր, մինչև հոլովակ հրապարակեց և հայտնեց լուրը։ Instagram-ի էջում դերասանուհին հարցուպատասխաններ վերջերս կազմակերպել և հետևորդները հետաքրքրվել են, թե երբ է ծնվելու նրա առաջնեկը։ Երբ մոտենան ամիսները, անպայման կասեմ, բայց արդեն սկսել եմ պատրաստվել, տարբեր բաներ գնել նրա համար։ Հարցերի մեծ մասը կապված են երեխայի անվան հետ, երբ ծնվի անպայման կասեմ գրել է դերասանուհին։ Հասմիկը նաև պատմել է, որ հղիության առաջին շրջանը նրա մոտ բարդ է անցել, պատասխանելով հետևորդու հարցին նա գրել է. Սկզբում չէի տարբերվում դիակից ոչնչով, գիտեմ, որ ինչ էլ ասեմ, չի օգնելու։ Դուք ինքներդ պետք է օգնեք ձեզ, խնդրեք, որ ձեզ ֆիզիկապես միայնակ չթողնեն, ամուսինը կամ մայրիկը ձեր կողքին լինել, գրել էր դերասանուհին։ Վերջինս նաև անդրադարձել էր նրան, որ դուստր է ունենալու, ես երազում էի աղջիկ ունենալու մասին, այսպես է գրել դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։